Անցնող շաբաթվա բանակային հիմնական իրադարձություններով Զինուժն է եթերում, բարի երեկո։ Մենք շարունակում ենք ձեր ուշադրությանը ներկայացնել հետպատերազմյան իրադարձություններն ու բազմաթիվ ուղղություններով իրականացվող այն միջոցառումները, որոնք միտված են Արցախյան մարտերից հետո բանակի բնականոն կենսագործունեության և մեր սահմանների անվտանգության ապահովմանը։ Այդ ամենից բացի Զինուժի օբյեկտիվում կրկին մերօրյա հերոսներն են և նրանց սխրանքների պատմությունները։ Այս ամենի մասին առաջիկա 45 րոպեներին, իսկ մինչ այդ համառոտ անդրադարձ թողարկման հիմնական թեմաներին։ Անվտանգային նոր լուծումներ ռազմաքաղաքական նոր իրավիճակի պայմաններում պաշտպանության նորանշանակ նախարարն այցելել է Արցախ Օրակարգում բանակի ենթակառուցվածքների արագ վերականգնման աշխատանքներն էին։ Հրատապ և կարևոր ռազմագերիների և անհայտ կորածների հարցը ոչ միայն ռազմաքաղաքական ղեկավարության, այլ նաև մասնագիտացված հասարակական կազմակերպությունների ուշադրության կենտրոնում է։ Հրամատային ճշմարտության անփոփոխ բանաձևը պատերազմի ավարտից հետո սահմանում կրկին շուրջօրյա մարտական հերթապահություն է՝ ուժեղացված զգոնությամբ, անմնացորդ նվիրումով և կարգապահությամբ։ Մի լուսանկարի պատմություն պատերազմական հուշերի մասին է պատմում արցախյան թեժ մարտերից հայտնի դարձած լուսանկարի հերոս սիմվորը։ Եվ այսպես այս շաբաթ պաշտպանության նորանշանակ նախարարն աշխատանքային այցով մեկնել է Արցախ։ Վաղարշակ Հարությունյանը ճանապարհին կանգ է առել Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուղեկալների մոտ և զրուցել ռուսաստանցի զինծառայողների հետ։ Ստեփանակերտում պաշտպանական գերատեսչության ղեկավարը հանդիպել է Արցախի նախագահի հետ։ Արայք Հարությունյանն ընդգծել է, որ մեծածավալ աշխատանք է սպասվում բանակի վերազինման ուղղությամբ, ինչպես նաև հայտնել, որ քայլեր են ձեռնարկվում գերեվարված անձանց և զոհվածների մարմինների փոխանակման, անհայտ կորածների որոնման ուղղությամբ։ Բանակի ենթակառուցվածքների վերականգնումը ակտիվ փուլում է նոր ռազմաքաղաքական իրավիճակի պայմաններում առաջ են քաշվելու նոր լուծումներ Հայաստանի և Արցախի անվտանգությունն ապահովելու համար, շեշտել է նախարար Վաղարշակ Հարությունյանը, որը Արցախ կատարած այցի ընթացքում հանդիպել է նաև պաշտպանության բանակի հրամանատարի հետ։ Գեներալ-լեյտենանտ Միքայել Արզումանյանը նախարարին ներկայացրել է Արցախա-ադրբեջանական շփման գծում տիրող իրավիճակը, առաջնագծում իրականացվող միջոցառումները և նոր ենթակառուցվածքների ստեղծման ընթացքը, ընդգծելով, որ հետագա խնդիրների լիարժեք կատարման և Արցախի անվտանգության ապահովման համար ընթանում են զորքերի վերակազմակերպման և ստորաբաժանումների խնդիրների վերանայման աշխատանքներ։ Այս առնչությամբ Վաղարշակ Հարությունյանը հավաստիացրել է, որ ձեռնարկվելու են հնարավոր բոլոր գործողությունները հայկական երկու պետությունների անվտանգային համակարգը վերափոխելու ու ամրապնդելու ուղղությամբ։ Պաշտպանության նախարարն այցելել է նաև Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայություն, զրուցել զոհվածների մարմինների որոնումներում ներգրաված անձնակազմի հետ, իսկ ավելի ուշ մասնակցել անհայտ կորած և գերության մեջ հայտնված զինծառայողների հարազատների հետ հանդիպմանը, նշելով, որ Հայաստանում ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովը շուրջօրյա բանակցություններ է վարում ադրբեջանական և ռուսական կողմերի Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչների հետ, որոնումների ինտենսիվությունը բարձրացնելու և որոնողական տարածքները ընդլայնելու։ Սեպտեմբերի 1-ից մեկնարկել է պատերազմի մասնակցած ժամկետային զինծառայողների արձակուրդների տրամադրման գործընթացը։ Այս շաբաթ արդեն արձակուրդ է մեկնել ռազմաճակատում 44 օր կրված ժամկետային զինծառայողների առաջին մեծ խումբը։ Այս գործընթացը շարունակական է լինելու և որևէ զինվոր չի մնալու առանց հանգստի։ Տուն վերադարձած զինվորները մեկ շաբաթ հանգստանալուց հետո կվերադառնան իրենց ծառայավայրեր։ Արցակուրդ մեկնացների առաջին խմբում է նաև պատերազմի օրերին լայն տարածում գտած Զինուժ մեդիայի հրապարակած հայտնի լուսանկարի զինվորը, հրետանավոր Արման Եդիգարյանը։ Ամենածանր մարտերի միջով անցած մեր հերոսը ռազմաճակատում բազմաթիվ խնդիրներ է կատարել և իր հրետանիով հակառակորդին զգալի կորուստներ պատճառել։ Հատկանշական է մեկ փաստ ևս Արմանի ու բոլոր զինվորների կողքին, հակառակորդի դեմ մարտնչել է նաև մեր հերոսի հայրը։ Ես չեմ նկատի, որ նկարում եմ ինձ։ Այդպես պատասխան զանգում ասում որ նկարս կա։ Ես կասեմ մենակ ես եմ դնում սրանից։ Պատերազմից հայտնի դարձած լուսանկարի տղան է հրետանավոր Արման Եդիգարյանը։ Տուն է վերադարձել ողջ ու առողջ, թե ինչպես լուսանկարիչը անմահացրեց պահը ինքը չի հիշում։ Ամենաթեժ օրերին, ամենաթեժ բնագծերից մեկում, ջրականում, երբ Արմանը վերջին ճիկով հրետանուց կրակ էր արձակում, հենց այդ պահին իմ գործընկեր Սիփան Գյուլումյանը հավերժացրեց աշխարհով մեկ կայծակի արագությամբ տարածված երկու հերոսների՝ Արմանի ու Ալբերտի կռվի պահը։
Բոլորի սրտերը նվաճած համեստ հրետանավորն ասում է, այդ լուսանկարները լավագույն ապացույցն են, թե ինչպես էին մեր զինվորները կյանքի գնով հայրենիք պաշտպանում։ Ողջ աշխարհը տեսել է մեր ընդհանուր բանակի կռիվը, էլի պատերազմական։ Ոչ թե իմ համար եմ ուրախ, որ ես եմ երևում, այլ տեսնել հայ զինվորը ինչպեսի կերպ ալում է։ Տղեկներ իրենց կյանքի գնով պահել են դիրքերը, չեն պահել։ Իրենց արյան գնով պահում են դիրքերը։ Կռվի դաշտում գտնվող որդուց օրեր շարունակ լուր չունեցող մայրը համացանցում պատահաբար է տեսնում նկարը, ասում է հրետանուս կրակ արձակող ձեռքերից է ճանաչել զավակին։ Որպես սա ու չոքից ու ուրախաց ասեց, վայ աստված, իմ տղուս նկարն է, ու սկսել եմ աղոթել, ամեն օր էլ աղոթում էի ու վստահ գիտեի, որ իմ տղես վերադառնում։ Երբ պատերազմը բռնկվեց, Արմանն արդեն դիրքերում էր, նախապես իմացել են թշնամու հարձակման մասին, իրենց դիվիզիոնը կազմ ու պատրաստ կանգնել է սամանների պաշտպանությանը։ Կրվեցով արդեն սկզբում մեզ որը կամիկադզեներ են գալի եւ 6 ծավալ էլ մի անգամ ու տարբեր կողմերից ձենը գալիս էր կամիկադզեների, 30 մարդ ընդհանրապես արդեն իրենց հրետան աշխատում էր, բայց պայսած մենք էլ հրետան եւ սկսել ենք աշխատել ողջ այդ ջաբրելի բաներն են տարածք։ Դիվիզիոնը լավ աշխատում է, դաժե Ադրբեջանը դեռ ինչ-որ հայտարարություն եղել, որ ճաբրելի դիվիզիոնը արդեն 8 անգամ ոչ շացված է, բայց միջև այսօր էլ դիվիզիոնը կա, ինչի ոչ շացում։ 44 օր ու գիշեր հայտնի հրետանավորն իր հաշվարկով 600-ից ավելի արկ է արձակել, իսկ իրենց դիվիզիոնը 5000-ից ավելի։ Նրա խոսքով իրենք հակառակորդին մեծաթիվ ու զգալի կորուստներ են պատճառել, ինչը հաջողվել է նաև հրամանատարների շնորհիվ։ Արդեն մի 20 հատ արկ են կրակել, մեկել մեր զամպալիտը Յուլադունց Իվանը։ Եկավ վիրաբերված, որ եկել էր մեզ ռացիատար, դժվար պահել էր շատ ուրախ ընկերներս էլի, որ քո սպան վիրավորվել է, բայց ինքը բանի մեջ, խարամատի մեջ արդեն ասել դուխով եղեք տղեք, միշտ դուխ էր տալի մեզի։ Պատերազմը սկսվելուն պես որդուն ու առաջնագծի տղաներին օգնության է շտապել Արմանի հայրը։ Որ դստել եմ առաջին հերթին ամենադժվարությունը, որ հայրս գալիս էր արդեն, այսօր անհանգստությունը ավելի էր շատանում, էլի արդեն մի մասին չի սկսում մտածել, արդեն առաջին հորս մասին է մտածում, բայց ինչ-որ ժամանակ հետո արդեն զգացի, որ հերս ավելի ինձ որ դուխ ատան ինձ, ասած արդեն սովորական էր դարու ավելի հորս տենում է, դաժե մի բարձ չխոսր արդեն, ինքս իքեն դուխի ավակնում է։ Այս կողքին խփելա ամսի երկուսին արիշկանի շիմեն, տեսա տված պարկլիս սաղցխած, ես էլ ծակել ասենց անցեն դեղ են, յանեց էլ լավա բեզաբակին չի կպետ հաճեմարվելու էր։ Այս մեքենան նույնպես պատերազմում կռված է թշնամու գնդակից վնասված, հենց սրանով է Արմանի հայրը զինվորների համար սնունդ, ջուր ու անրաժեշտ զինտեխնիկա հասցրել։ Այս գործիքն է հայրս է սարքել, պայցուցի բանալի էր, դիչ ունենք պապան սարքել ամբերել, արկիվածը քնենք էր, որ պայցուց սարակեր։ Արցախյան առաջին պատերազմի միջով անցած հայրն ասում է իր աչքով է առաջնագծում տեսել հայ զինվորների սխրանքը։ Եկեք տեսանք ինչ վիճակա, մնացի զարմացած, նայեցի դուրս, որ մնացի ցույց, որտեղ սրանց այսքան դուխ տենց, այդ ես արդեն բաներս, ես ինչ է, ես գիզեք ու արդ չտեսա, այդքան արդ այսքանը կրակել է, ասում է ինչ է, ասում է մի բանում, ոչիմ, տես բաները, տեսա, որ տղեկը հուկը ասեմ շատ կազմակերպված դիվիզիոնը, իրենց դիվիզիոնի հրամանատարներ շատ խելացի տղայա։ Մեր մարդկուցի ավակը եղել է մնացական ավետիսյանը, մնացական ավետիսյանը բոլորից հետ եղբայրը, ոնց որ եղբայրին ավակ ընկերը լիներ, ինչ պետք է լինում, ինչ ասած, նոնոն առաջիններ, դաժե ինքը իր գալիս էր Պուշկինը սկսել նրա դեպքում խոսում, ամեն ինչ անում էր, չէր տարբերում, որ ինքը սպայա, թե զինվոր, չկա տարբերություն էլի։ Արմանը բազմաթիվ անգամներ մահվան աչքերին է նայել, բայց այդ մասին չի ուզում հիշել, ասում է, որ ռազմաճակատից ու դժվարին օրերից իր հետ միայն մարտական ընկերությունն ու տղաների անկոտրում ոգու ուժն է տուն բերել, իսկ այդ օրինակներն այնքան շատ են, որ չի գիտի որոնք թվարկի։ Մարտական ընկերել ու ուրիշը, դաշը մեկ անգամ, որ իրանք թուրքերը մեզ վրա արկ կրակեցին, պարկացինք, ընկերս շորը թռավերս գրկեց։ Պատերազմում ամենածանրը ընկերոջ մահն է, իր համար հատկապես Ալբերտի, կողք կողքի են կրվել, վերջին զրույցն էլ իր հետ է ունեցել։ Դա զոհվելուց առաջ, ոնց որ իրենք չորրորդ Պուշկինն է, իսկ երրորդ Պուշկինն է, ապա ձեռով սենց եմ անում,
Սենցան, ասում ձիք էլի։ Նրա խոսքով Ալբերտի ու մյուս մարտական ընկերների կիսատ թողած գործն իրենք մի օր անպայման ավարտին կհասցնեն։ Մեկ շաբաթից Արմանը կվերադառնա ծառայության իր մարտական դիրքը ու կսկսի մեծ նպատակի առաջին կարևոր քայլը՝ ամրացնել մեր բանակը։ Լաուրա Մամյան, Արշակ Խաչատուրյան, Հարություն Սաֆարյան, Զինուժ։ Քաղաքման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք իրադարձային դրվագների համարոտ եւ մեկ տեսաշարով։ Նոյեմբերի 30-ին պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանը ընդունել է Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ եւ լիազոր դեսպան Լին Թրեյսին։ Դեսպան Թրեյսին շնորհավորել է Վաղար Շաքարությունյանին պաշտպանության նախարարի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ եւ մաղթել հաջողություններ։ Դեսպանի խնդրանքով նախարարը ներկայացրել է ռազմական գործողությունների դաթարից հետո ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքը։ Որպես առաջնահերթություն առանձնացվել է գերիների վերադարձման, անհայտ կորածների հայտնաբերման եւ զոհվածների դիերի փոխանակման հարցը, նշվածողություններով Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության եւ Արցախում տեղակայված Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ զորախմբի հրամանատարության հետ իրականացվող ինտենսիվ աշխատանքները։ Պաշտպանության նախարարը տեղեկացրել է նաեւ, որ կատարվում է ռազմական գործողությունների վերլուծություն եւ բացթողումների գնահատում, ինչը կարող է հանգեցնել ինչպես կառուցվածքային որոշումների կայացման ընթացակարգերի մարտավարության, այնպես էլ օրենսդրական փոփոխությունների։ Հանդիպման ընթացքում քննարկվել է նաև պաշտպանական բնագավառում հայ-ամերիկյան համագործակցությանը նոր ընթացք հաղորդելու հնարավորությունները։ Կողմերը համաձայնել են, որ լրացուցիչ քննարկումների արդյունքում կնախաձեռնվեն համագործակցության նոր կողմերի առաջնահերթ շահերից եւ հետաքրքրություններից բխող ոլորտներ եւ ուղղություններ։ Նույն օրը նախարար Հարությունյանը ընդունել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության արտակարգ եւ լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինին։ Հանդիպման ընթացքում կողմերը բարձր են գնահատել հայ-ռուսական դաշնակցային գործակցության եւ քաղաքական երկխոսության դինամիկան, ինչպես նաեւ արդյունավետ փոխգործակցությունը պաշտպանական ոլորտում։ Պաշտպանության նախարարը հատուկ կարևորել է Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև նոյեմբերի 10-ին ստորագրված հայտարարության դրույթների իրագործման շրջանակում Ռուսաստանի Դաշնության դերն ու ջանքերը, ուղղված տարածաշրջանում ռազմաքաղաքական իրավիճակի կայունացմանը, Արցախում իրականացվող խաղաղապահ առաքելության արդյունավետությունը։ Կողմերը կարևորել են նաև Արցախում ստեղծված Ռուսաստանի Դաշնության միջգերատեսչական հումանիտար կենտրոնի աշխատանքը, ուղղված փախստականների վերադարձին, քաղաքացիական ենթակառուցվածքների վերականգնմանը, զոհված, գերեվարված եւ անհայտ կորած անձանց որոնողական աշխատանքների եւ հումանիտար ոլորտում տարբեր կազմակերպությունների գործունեության համադրմանը։ Դեկտեմբերի 1-ին տեսակոնֆերանսի ձևաչափով կայացել է ՀԱՊԿ անդամ պետությունների պաշտպանության նախարարների խորհրդի հերթական նիստը, որին մասնակցել է պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանը։ Նիստի ընթացքում պաշտպանական գերատեսչությունների ղեկավարները կարծիքներ են փոխանակել ՀԱՊԿ հավաքական անվտանգության տարածաշրջաններում միջազգային եւ տարածաշրջանային անվտանգության հարցերի շուրջ։ Վաղար Շաքարությունյանն իր գործընկերներին իրազեկել է Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակի մասին, առանձնահատուկ նշելով ՀԱՊԿ անդամ պետություններում ճգնաժամային իրավիճակների արձագանքման մեխանիզմը իրագործման ժամկետների զգալի կրճատման հարցը։ Նախարարը հատուկ ուշադրություն է դարձրել Ռուսաստանի Դաշնության ջանքերին, ուղված տարածաշրջանում ռազմաքաղաքական իրավիճակի կայունացմանը, Արցախում իրականացվող խաղաղապահ առաքելության ընթացքին եւ արդյունավետությանը, կարևորել զոհված զինծառայողների, գերիների, պատանդների եւ անհայտ կորածների հայտնաբերման եւ փոխանակման աշխատանքները։ Պաշտպանության նախարարները հավանության են արժանացրել ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի որոշումը, ՀԱՊԿ անդամ պետությունների 2001-ից 2025 թվականների ռազմական համագործակցության զարգացման պլանի մասին։ ՀԱՊԿ անդամ պետությունների պաշտպանության նախարարների խորհրդի հերթական նիստը նախատեսված է անցկացնել 2021 թվականի առաջին կիսամյակում Տաջիկստանի Հանրապետությունում։ Անհայտ կորած ու գերության մեջ հայտնված զինծառայողների եւ քաղաքացիական անձանց հարցը շարունակում է մնալ ռազմաքաղաքական ղեկավարության խիստ ուշադրության կենտրոնում։ Այս խնդիրների լուծմանն են ուղված Արցախյան պատերազմի ընթացքում զոհված, անհայտ կորած եւ գերեվարված զինծառայողների ու այլ անձանց վերաբերյալ տեղեկատվության հավաքման ու մշակման նպատակով պաշտպանության նախարարության ձևավորած հատուկ հանձնաժողովի ջանքերն ու Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդական առաքելությունը։ Սակայն բացի պաշտոնական խողովակներից այս հարցով զբաղվում են նաեւ մասնագիտացված մի շարք այլ կառույցներ, որոնցից մեկն էլ իրավական ուղի հասարակական կազմակերպությունն է, որի համահիմնադիր Սիրանուշ Սահակյանը հյուրընկալվել է մեր գործընկեր Զավեն Մաթևոսյանին։
Բարի երեկո։ Այսօր կզրուցենք իրավական ուղի հասարակական կազմակերպության համահիմնադիր փաստաբան Զինուժ Սահակյանի հետ։ Բարև ձեզ, Սահակյան։ Ադրբեջանի կողմից Արցախի դեմ նախաձեռնված լայնամասշտաբ պատերազմի ընթացքում գերության մեջ հայտնված զինծառայողների եւ առևանգված քաղաքացիական անձանց իրավունքների պաշտպանության գործով եվրոպական դատարանը բավարարել է հայկական կողմի դիմումները կիրառելով հրատապ միջոց։ Ինչ է սա նշանակում, ինչ ունենք այս պահին։ Առհասարակ եվրոպական դատարանում, եթե հիմնավորումներ են ներկայացվում, որ կարող է իրական վտանգ սպառնալ կյանքին եւ առողջությանը եւ անդառնալի հետևանքներ առաջացնել, դատարանը հնարավորություն ունի կիրառելու հատուկ միջոց, որով հավելյալ պաշտպանության տակ է վերցնում կյանքը եւ առողջությունը, պահանջում է պատասխանող կառավարությանը ձեռնպա մնալ իրավունքները խախտող գործողություններից։ Եվ այս որոշումները պարտադիր են, դրանք իհարկե գործնական կարող են չկատարվել, բայց անհետևանք չեն մնա, քանի որ պարտադիր որոշման խախտումը հետագայում հանգեցնելու է այլ գործընթացների նույն Եվրոպայի խորհրդի կառույցի շրջանակներում։ Դեռևս պատերազմական առաջինից կորերից համացանցում ադրբեջանցիները տարբեր հարթակներում տեսակություններ էին տարածում, որտեղ ադրբեջանական բանակի զինծառայողները բացահայտ կերպով անմարդկային դաժանություններ էին դրսևորում, խոշտանգում, նվաստացումների ենթարկում հայ զինծառայողներին։ Հետաքրքիր է, քանի ադրբեջացի զինվորականի ինքնությունը պարզվել, մանավանդ նրանցից շատերը տեսանյութերում բաց դեմքով էին, եւ արդյոք հետախուզում հայտարարվել է կամ ադրբեջանական իշխանության մարմիններից կոնկրետ ով ինչ հանցանք է կատարել, նրանց քրեական պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ ինչ քայլեր են ձեռնարկված, արդյոք մենք պատրաստվում ենք համապատասխան հայցով դիմել։ Ինքնությունների բացահայտումը իրավապամարմինների խնդիրն է, կարծում եմ դրանով պետք է զբաղվեն Հայաստանի Հանրապետության իրավապահքնչական մարմինները, չեմ բացառում, որ այդ փաստերը հետաքրքրություններ կացնեն նաև առաջադեմ այլ երկրների համար, քանի որ պատերազմական հանցագործությունների եւ մարդկության դեմ ուղղված հանցագործությունների պարագայում գործում է ունիվերսալ համընդհանուր իրավազորության սկզբունքը, ինչը նշանակում է, որ անկախ այդ հանցագործությունների կատարման վայրը յուրաքանչյուր պետություն կարող է բացահայտել, հետաքննել եւ դատարանի առջեւ կանգնեցնել պատասխանատուներին։ Մենք այս տեսանկյունից փաստագրում ենք մարդու իրավունքների խախտումները, մասնավորապես խոշտանգումներ անմարդկային վերաբերմունք, ինչպես նաեւ միտումնավոր սպանություններ։ Դրանք ներկայացնում ենք միջազգային դատարաններին, որտեղ որպես պատասխանող հանդես է գալիս Ադրբեջանը, եւ միջազգային ատյանների կողմից ենք հաստատում հաստերը, որպիսի դրանք հետագայում վիճելիություն չունենան եւ այլ երկրները քաղաքական կամ այլ նկատառումներով չփորձեն կոչկել եւ անարձագանք թողնել կատարված հանցագործությունները։ Հաջորդ քայլը բնականաբար պետք է լինի ինտենսիվ աշխատանքը օտար երկրյա իրավապամարմինների հետ, որպիսի վերջիններս քրեական հետապնդումներ հարուցեն, նաեւ միջազգային ձերբակալման օրդերներ տարածեն, և եթե տեսանյութերում ներկայացված անձինք կամ հրամանատարական կազմը այլ երկրներ ճանապարհորդի, չենք բացառում վերջիների ձերբակալումը և միջազգային ատյանների կամ առնվազն այլ երկրների իրավապամարմիններին հանձնելը։ Քանի դեռ իրենք իրենց երկրում են, ոչինչ հնարավոր չի անել փաստորեն։ Կարծում եմ ոչ, իհարկե պատմության այլ միջադեպեր հայտնի են, երբ երկիրը հովանավորել է հանցագործին, հայտնի այկմանի գործը եւ իսրայելական իշխանությունները խախտելով օրինակ Արգենտինայի սուվերենությունը հնարավորություն են ունեցել մուտք գործել, ձերբակալել անձին, առևանգել, տանել Իսրայել եւ ներկայացնել դատին, այսինքն կախված նրանից, թե ինչ ազդեցություն երկրի հետ գործ ունենք, չենք բացառում նաև հատուկ միջոցառումների շնորհիվ նշված անձանց առևանգելը եւ արդարադատության առջև ներկայացնել։ Իսկ ընդհանուր առմամբ ինչ ձեռբերումներ ունենք այս պահին, երբ սպասել շոշափելի արդյունքների։ Այս առումով դրական է, որ եվրոպական դատարանը կիրառեց հատուկ միջոց եւ ուժեղացրեց հայ գերիների եւ ռազմագերիների պաշտպանությունը, սրան նախադեպը նախկինում չի եղել եւ առաջին անգամ է, որ միջազգային կառույցները հետաքրքրություն են դրսևորում միջազգային հումանիտար իրավունքի նորմերի պահպանման հարցում։
Հետագա գործընթացներում հիմնական գանգատների շրջանակներում կարևոր է արձանագրել կատարված հանցագործությունները, եւ այս առումով կան նաեւ միջազգային ոչ կառավարական, հա, հասարակական կազմակերպություններ, նույն Human Rights Watch-ը, որոնք արդեն իսկ արձանագրել են եւ միջազգայինորեն հետաքրքրություն են ցուցաբերում հետևողական լինել անպատժելիության վերացման հարցում, կոչ են անում ադրբեջանական իշխանություններին հետաքննել, բացահայտել եւ պատասխանատվության ենթարկել սեփական հանցագործներին, եւ նաեւ միավորված ազգերի կազմակերպության շրջանակներում կան մարդու իրավունքների հարցերով զբաղվող կառույցներ, կարծես թե ինքնուրույն փաստահավաքություն են իրականացնում, եւ եթե արդյունքները ամփոփվեն, չենք բացառում նաեւ միջազգային մակարդակով հետաքննությունների իրականացում, որոնց բոլորի վերջնանպատակը պետք է լինի այդ արարքներում ներգրավված զինծառայողներին, նրանց հրամանատարներին քրեական պատասխանատվության ենթարկելը։ Շատ լավ, եւ այս առնչությամբ ինչպեսին պետք է լինի մեր պետության քայլերի հաջորդականությունը։ Ըստ ձեզ, որը պետք է լինի հաջորդ քայլը։ Նախ շատ կարևորում եմ իրավապահ մարմինների, հա, քնչական մարմինների գործունեությունը։ Մենք տեսնում ենք, որ անգամ Ադրբեջանը արհեստական կերպով հարուցում է քրեական գործեր, եւ Հայաստանի Արցախի զինված ուժերի ներկայացուցիչներին մեղադրանք է ներկայացնում միջազգային հանցագործություններ կատարելու մեջ, թեև վերջիններս փաստեր չունեն, բայց կեղծարարության փաստերի նենգափոխման ճանապարհով նման գործընթացներ են սկսում եւ միջազգային նորեն փորձում են վարկաբեկել Հայաստանի Հանրապետությանը։ Մինչդեռ հայկական կողմը տիրապետելով այդքան լայն հիմնավոր փաստերի, կարծես թե արագ գործընթացներ չի իրականացնում, եւ միջազգային հանրությանը պատշաճ կերպով չի ներկայացնում հանցագործությունների վերաբերյալ տվյալները։ Ուստի առաջին աշխատանքը խիստ հետևողական քննությունն է բոլոր դեպքերով, նույն հայկական կողմին հանձնված դիակները պետք է մարակրկիտ ենթարկվեն ուսումնասիրությունների, չենք բացառում, որ սպանված անձանց մեջ լինելու են գերեվարման ընթացքում միտումնավոր սպանվածներ, եւ փորձաքննության արդյունքները կարող են նման դեպքեր բացահայտել։ Դրանից հետո կարծում եմ աշխատանք ունեն կատարելու դիվանագետները, որպիսի այդ փաստերը պատշաճ կերպով ներկայացնեն միջազգային կառույցների ուշադրությանը, եւ հաջորդող աշխատանքը դա քաղաքական աշխատանքն է, որպիսի Հայաստանի գործընկեր երկրների հետ համագործակցությամբ բացեն քրեական գործեր, հետապնդումներ իրականացնեն եւ համագործակցության գործիքներով արտահանձնեն ադրբեջանցիներին այն երկրներին, որտեղ կարող են պատասխանատվության ենթարկվել։ Քաղաքական համաձայնությունը, որը ձեռք բերվեց Երակոգում, Հայաստան, Ադրբեջան եւ Ռուսաստան, բացի այն, որ տարածքների հետ կապված հարցեր էր կարգավորում, նաեւ ռազմագերիների եւ գերեվարված այլ անձանց փոխանակման խնդրին է անդրադառնում, եւ 3 կարծես թե եւ ադրբեջանական եւ հայկական կողմից հաստատումներ եղան, որ գործելու է բոլորի դիմաց սկզբունքը։ Սա կարծում եմ կարևոր է, քանի որ եթե թվականակով փոխանակման խնդիրներ լինեին, հայկական կողմը կարող էր անբարենպաստ վիճակում հայտնվել։ Իհարկե հարց ունի նաեւ երկրորդ կողմ, մենք տեղյակ ենք, որ կան վարձկաններ, եւ միգուցե բոլորի դիմաց սկզբունքը ունենա այնպիսի կիրառություն, որ վարձկանների հանձնումը եւս ներառված լինի փոխանակման փաթեթում, ինչը ամենևին էլ չի բխում միջազգային իրավունքից։ Վարձկանները պաշտպանության ներքո գտնվող անձինք չեն, ճիշտ հակառակը վարձկանությունը համարվում է միջազգային հանցագործություն, եւ վարձկաններին ի հայտ բերած պետությունը պետք է վերաբերվի որպես հանցագործների, այն է ներկայացնի արդարադատության առջև, եւ այստեղ ամենևին էլ վարձկանների վերադարձի խնդիր չի կարող լինել, եւ վարձկանների վերադարձը կարող է նաեւ հետագայում ապացուցական խնդիրներ իրականացնել, այստեղ կատարվել են նաեւ միջազգային կոնվենցիաների խախտումներ, որոնք կարող են ՄԱԿ-ի դատարանին ներկայացվեն, եւ ցանկալի կլինի, որ հայկական կողմը մինչեւ վերջ իր հսկողության տակ ունենա ողջ վարձկաններ, որոնք ապացուցական նշանակություն կունենան հետագա գործընթացներում։ Շնորհակալություն Տիկին Սահակյան։ Հիշեցնեմ, Զինուժի տաղավարում այսօր հյուրընկալել էինք իրավական ուղի հասարակական կազմակերպության համահիմնադիր, փաստաբան Սիրանուր Սահակյանին։ Առայժմ
Արցախյան թեժմարտերում մեր բանակը արեց առավելագույնը թշնամու դիմագրավելու համար եւ այս փուլում չափազանց կարեւոր է կրկին լծվել մարտական պատրաստության գործին։ Ռազմաճակատից վերադարձած մարտիկներն արդեն մշտական տեղակայման վայրերում են եւ աստիճանաբար անցնում են առօրյա ուսումնամարտական խնդիրների կատարմանը։ Ներկայացվող ռեպորտաժը հակատանկային զորամասերից մեկի հետ պատերազմյան առօրյայի մասին է, քաջ մարտիկների մասին, որոնք անմնացորդ նվիրումով մասնակցել են հայրենիքի պաշտպանության գործին։ Ընդ որում նրանց շարքերում քիչ չեն նաև կին զինծառայողները։ Այս պատերազմի ամենահայտնի կադրերն են, հայտանկայինները ոչնչացնում են հակառակորդի թիրախները։ Ահա նրանք, կադրի հակառակ կողմի հերոսները։ Պատերազմը սկսվելու առաջ օրվանից արդեն երեկոյան ուժամի հասել ենք մարտական գործողությունների վայր, ընդգրկվելով մարտական խնդրի կատարմանը ու կատարել ենք մեր դրված խնդիրները մինչև վերջին պահը։ Թե ինչպես էր հաջողվում արագ եւ ճշգրիտ գործել, հիմա ժպիտով եմ պատմում։ Այդ օրերին եւ այդ ուղություններում լարված են եղել, հերթով ուղեկցելով հակառակորդի զրահատեխնիկաներն ու խոցելով դրանք մոտենալուն պես։ Ամեն մի վարկյան շուտ համալիրը մարտին պատրաստ լինել, ամեն մի վարկյան շուտ տեղափոխություն կատարելը կարող է ճակատագրական լինել տվյալ հաշվարկի համար։ Մահից բազմից են փրկվել, ոչ են մնացել հրամանատարի ճիշտ որոշումների շնորհիվ ու իրենց ներդաշնակ գործողությունների արդյունքում։ Հիմա հետադարձ հայացքով են ամփոփում արածն էլ ապրածն էլ։ Դե խնդիր կադրելու չես մտածել դրոպին, ի՞նչ կնա քեզ հետ եղնի։ Առաջինը կմտածես, որ դու քո խնդիրը կադարես, որովհետև այդ դրոպին մենակ դու դեղ չես, քո կողքը դեմ արտիկա։ Քո գործողություններից է կախված քո կողքիդ մարդկանց կյանքը։ Բանաձևը բոլորի համար է անփոփոխ, հատկապես հաշվարկներում ներգրաված կանանց համար։ Մեկնելեն մարտի տղաներին հավասար ու նույնքան հավասար են կռվել աչքի են ընկել։ Յուրաքանչյուրս գիտակցում ենք, որ մեր մի վարկյան ուշանալուց էլ, մի վարկյան խառնվելուց էլ, մի վարկյան խուճապի մատնվելուց մնացած ամբողջ մարդկոցի կյանքն է կախված։ Մարդկոցի կյանքը փրկվեց, խնդիրը կատարվեց նաև այս կանանց շնորհիվ։ Առաջին 2-3 օրերը տագնապների փուլն էր, ասովոր պայմաններում էին կռվում։ Հետո ամեն ինչ տեղն ընկավ, տագնապներն անցան աննկատ ու նկատելի դարձավ յուրաքանչյուրի խիզախությունն ու ոգևորությունը։ Երկրորդ-երրորդ օրվանից արդեն մեր համար սովորական դառավ ցայներն էլ, ամեն ինչն էլ։ Ամենակարևորն էներ, որ բոլորս մեր մեջ ուժ գտանք, կարողացանք կառավարել մեզ եւ կատարել բոլոր հրամաններն ու հրահանգները պատվով։ Յուրաքանչյուրն իր գործով է զբաղված, հատկապես կանայք իրենց հաշվարկներով, նշումներով, թիրախների մասին կոորդինատներ փոխանցելով։ Պատերազմի օրերին կանայք մասնակից էին բոլոր դրվագներին, զենքի լիցքավորումից մինչև արձակում եւ խոցում։ Ու մարդկոցում ունեինք պայմանավորվածություն, որ մինչև պատերազմի ավարտը տղաները մեզ չէին նայելու որպես աղջիկներ ու չէին ասելու, «Էս մեկը ծանր է կամ էս մեկ աղջիկա գործ չի»։ Մենք պայմանավորվել էինք, որ բոլորի գործն է ու բոլորս անելու ենք, բոլորս պատվով ենք դուրս գալու, բոլորս հաղթանակած։ Ամփոփում է հրամանատարը կանանց մասնակցությունն անգնահատելի էր, կարևոր ու առանցքային բոլոր հաջողություններում։ Ու այսօր էլ նրանք համարձակությամբ ու ավելի վստահ իրենց տեղերում են։ Նախքան մարտական գործողությունների սկսելը, մենք վստահ ենք իրենց պատրաստակամության եւ մասնագիտական գիտելիքների վրա, սակայն չեն կարող պատկերացնել, որ կարող են ցուցաբերել նման բարձր կամային որակներ եւ քաջալեր նաեւ մյուս արական սեռի ներկայացուցիչներին։ Այս օրերին պարբերաբար են հիշում մարտական օրերն ու պատմությունները, արել են առավելագույնը, խոցել են բազմաթիվ նշանակետեր ու գերազանց ծառայության ակտիվ մասնակցության համար պարգևատրվել են մարտական խաչով։ Մեր հնարավորության չափով արել ենք այն, ինչ որ մեզանից պահանջվում էր։ Պատերազմն ավարտվեց, առաքելությունը շարունակվում է, Հայաստանի ու Արցախի անվտանգությունն են ապահովելու։ Իրենց կազմով, իրենց դիրքերում մարտական հերթապահությամբ ու այսուհետև ավելի ինտենսիվ մարզումներով են պատրաստվելու հրամանի։ Հակատանկայիններն այս պատերազմում փայլել են, հակառակորդի օթային հարվածների ներքո շարունակել են մարտվարել ու չեն լքել իրենց դիրքերը։ Հիմա էլ մարզվում են, հաջորդիվ կրկին կլինեն հայրենիքի սահմանին մարտունակ զենքերով ու արդեն ամենածանր օրերն անցյալում թողած։ Իրենք մեր օրերի լավագույն հերոսների շարքում են։ Դավիթ Դավթյան, Հարություն Չաքմիշյան, Զինուժ։
Շարունակում ենք թողարկումը։ Արցախյան թեժ մարտերի հետ կապված հերոսական դրվագները, հետաքրքիր դեպքերն ու պատմությունները բազմաթիվ են։ Այս պատերազմի վավերագրությունը սկսվում եւ ավարտվում է մի կետում, որը կոչվում է անմնացորդ նվիրում հայրենիքին։ Այն ամբողջացնում է խիզախ զինվորների, սպաների եւ կամավորականների հերոսական նկարագիրը։ Այդ նվիրումի գաղափարն է իր մեջ ամփոփում նաեւ կամավոր զինվորագրված ու ընկերների հետ պատերազմի երկրորդ օրը Արցախ մեկնած Ժիրայր Գևորքյանի պատմությունը։ Արցախից դեպի Երևան, ուղիղ զինվորական հոսպիտալ։ Պատերազմի օրերին ամենաթեժ կետերից, մարտի դաշտից, թշնամու կրակի տակ այս ուազով բազմաթիվ վիրավորների տարհանած Ժիրայրի երթուղին կրկին նույնն է՝ դեպի հոսպիտալ։ Այս անգամ սակայն տղերքին տեսակցելու նպատակով։ Ես ինչ որ արել եմ, այդ բնականա իմ ազգի համար, որ ես յան եմ, որ ես հայ եմ։ Ուրիշ ոչ մի բանի համար, ուրիշ ոչ մեկի համար։ Կամավոր զինվորագրված ու ընկերների հետ պատերազմի երկրորդ օրը Արցախ մեկնած Ժիրայրի պատմության գագաթնակետը նոյեմբերի 6-ն էր, երբ Շուշիի մատույցներում թեժ մարտերի ժամանակ դաշտում լքված ուազ գտավ, ու հենց այդ պահից որոշեց ստանձնել առաջնագծից վիրավորներին տարհանելու եւ հոսպիտալներ հասցնելու առաքելությունը։ Տանկով բերում են ներքև վերևից, նստեղից ես արդեն իջացնում եմ, 42 վիրավոր ենք իջացնում, ես եմ իջացնում։ Մեքենա վերկալ եմ 300 կիլոմետր այլ է քշած, հիմա 7600 կիլոմետր, դու պատկերացեք ինչքան եմ քշել։ Սիրողական այս կադրերը արցախյան մարտերից են, հենց այս պայմաններում ու իրավիճակներում էլ Ժիրայրը փորձել ու հաջողացրել է 42 վիրավորների դուրս բերել մարտադաշտից։ Նույնց հեղը, որ լուսադեմին 9-ին, 10-ին դիշերը հասել եմ ստեղ երեկոյան, մնացել եմ մի քանի ժամ տունը հանգստացեմ, ժամը 3-ին, 4-ին դուրս եկել, որ 11-ին Ստեփանակերտում ելնեմ, որելի վիրավոր բերեմ, հասցնեմ դա։ Ընդեղ են կրակը, ընդրան վրան են կրակեն, ստեղից է կրակը, երեխան նստելուց ծամսի 6-ին։ Թշնամու կրակահերթերի հետքերն ու հետևանքները ոչ միայն մեքենայի վրա, այլ նաև Ժիրայրի մտքում դեռ թարմ են։ Վիրավորներին տեղափոխելու ժամանակ հրաշքով փրկվելու դեպքերն էլ հիշում է մեկ առ մեկ։ Մեր ընկերը գոռում ասում է՝ «Ժիրո, դու սար այդ տեղից, կրակում են, հետ եմ տալուս, նայդնք նոմա դեմս»։ Խոսքը գիտես, որ հետ չտաս, այդ նայդնք հիմա մեջս է, սյո։ Պատերազմի ավարտից հետո էլ Ժիրայրը շաբաթվա կեսից ավելին Արցախում է սեփական նախաձեռնությամբ, այժմ էլ ընկերների հետ շինարարական նյութեր են հավաքում եւ տանում այնտեղ, օգնում արցախցիներին վերանորոգելու իրենց տները։ Սա է Ժիրայրի առաքելությունն ու միակ ցանկությունն այս պահին։ Մենակ օգնել տները կառուցելու սա, ժողովուրդը արդեն տեղավորվեն, ապրեն, ոչ դու էլ հանգիստ լինես։ Հովանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Թեև ռազմական գործողությունները դադարեցված են, բայց հայ մարտիկները, սպաներն ու զինվորները շարունակում են իրենց սրբազան առաքելությունը՝ մարտական բնագծերի պաշտպանությունը։ Նրանք առաջնագծում են յուրաքանչյուրն իր խրամատում, ու թեև կյանքի ու մահվան կռվի միջով են անցել, մարտական բարդ առաջադրանքներ կատարել, սակայն համեստությամբ ու զսպվածությամբ են պատմում իրենց սխրանքների մասին։ Օրը նոր էր լուսանում, երբ զորամաս հասանք։ Սովորական ձեռք սեղմում ողջույն ու էլի մի բան, մի քիչ անսովոր մի բան, ուրիշ մի բան, պատերազմը, որ յուրաքանչյուրիս աչքերում, դիմախաղում, անգամ շնչառության մեջ դեռ տպում է, ցավեցնում, բայց ասում են, չէ, ցավ կա, որ չի սպանում, այլ ավելի ուժեղ է դարձնում, ու երևի որքան էլ զարմանալի թվա, հենց պատերազմն է, որ էլի ապրեցնում է։ Տարվա այս հատվածում մարտական դիրքեր տանող ճանապարհները երբեմն տեղ-տեղ դժվար անցանելի են։ Ժամանակ կորցնել պետք չէ, մնացածը ճանապարհին։ Ամենա ծանր օրը մեր համար 12-ի գիշերն է եղել։ Գումարտակիր անտարը արդեն զոհվել էր։ Քնդիր անտարը Պողոսյանը արդեն խրամատում զինվորների հետ հավասար մարտեր վարում, մարտը այդ ժամանակ գեներալ Բուդաղյանն էր ղեկավարում, դե ռմբակոծություն, ավիացիա եւ այլն, շատ դաժաներ էր պահը։ Լուսանում է ու թվում է, թե մեկը մեկից անհավանական թվացող, մեկը մեկից հերոսական դրվագները լույսից հետ-սետե ծրվող մթնշաղի հետ ուր որ է կանեանան այնպես, ասես չեն էլ եղել, ասես երբեք իրական չեն եղել, բայց ավելի իրական իրականությունն այստեղ խրամատում է։
5, 9, 11 երկար ուզիկ տարիներ, ոմանց համար մի ամբողջ կյանք այստեղ առաջնագծում։ Այս տղաների համար պատերազմն ամենևին էլ սեպտեմբերի 27-ի առավոտյան չէր սկսվել, եւ առավելևս չավարտվեց նոյեմբերի 10-ին։ Նրանց կռիվը դեռ շարունակվում է, քանի դեռ չի վերահաստատվել պատմական արդարությունը։ Այս տղաների կռիվն այո, չի ավարտվել։ Այստեղ առաջնագծում անցկացրած ամեն օրն ու ժամն է կռիվ, լինելու կռիվ։ Պատերազմական ամենաթեժ օրերին այս տղաներն էլ Արցախում էին, հայրենիքի հարավային դարպասները պաշտպանող տղաների կողքին։ Իրենց վստահված մարտական խնդիրը կատարել են անմնացորդ նվիրումով ու հավատով։ Այսօր մարտական ծառայությունը շարունակում են մշտական տեղակայման վայրում, նույն նվիրումով ու նույն հավատով։ Այս պահին էլ դիրքերում ենք, մենք մեր հայրենիքը, մեր պետական սահմանն ենք պահում, որ մեր ժողովուրդը, մեր ընտանիքը հանգիստ պայմաններում ապրեն ընդ։ Հերթափոխը կատարված է, անձնակազմի մի մասը հանգստի է անցնում։ Իսկ գետնատնակում Տիգրանը վաղուց իր գործին է անցել։ Տղաները պետք է համեղ ու օգտակար սնվեն։ Անգամ մարտի թեժ պահերին եւ կռվել է եւ ամեն բան արել, որ ոչ ոք սոված չմնա։ Ասում է, պատերազմի դաշտում ամենից կարևորը միմյանց հանդեպ հոգատարությունն է։ Հետո ինքն իրեն լրացնում է։ Հոգատարությունը կարևոր է նաեւ պատերազմից հետո։ Ճաշի սեղանի մոտ սկիզբ առած զրույցներն ավելի են թեժանում արդեն վառարանի շուրջ։ Ստանալով մարտական առաջադրանքը գումարտակը, գումարտակի կազմով դուրս եկավ նախանշված վայրը, ոնդեղ որոշ ժամանակ անց արդեն թեժ մարտերին մասնակցեց։ Հիշում եք, տղեկ, ինչ ոգևորությամբ դուրս եկանք։ Ճիշտ է, մարտը շատ ծանր էր, բայց տղաները զգոն, իրենց խնդիրը լրիվ մարտական, աչալրջորեն կատարում էին։ Այն օրերը, որ մենք գտնվել ենք այնտեղ, այդ ժամանակահատվածը, մեզ վստահված բնագիծը, մենք կարողացել ենք, այսպես ասած, հակառակորդի պլանները ձախողենք, որովհետև այն օրերը, որ մենք այնտեղ ենք եղել, ինքը շատ շուտ կարար իր հաջողության հասնել, բայց հարկ պարտիվ մեր գումարտակի, մեր զինակից ընկերների, մենք կարողացանք պահենք մեր ուժերի ներածին չափով։ Եթե գիտակցաբար ես մոտենում գործին, գիտակցաբար ես կատարում քո գործը ու սիրով նվիրվածությամբ, հնարավոր չի ոգին կոտրել։ Ցավով եմ նշում, ունեցանք կորուստներ, որոնց հետ, որ այդ մեր մարտական ընկերների հետ շատ նպատակներ էինք դրել, կառուցելու մեր երկրորդ տունը, բայց նաև հպարտ եմ, որ իրենց գործը շարունակելու ենք, իրենք անկան շարունակելու են, մենք անպայման քարը քարին ենք դնելու։ Տղաները խոսում են, պատմում, մերթ մեկը մյուսին ընդհատելով, մերթ իրար լրացնելով, ու այո, այդ պատմություններն ինչ-որ էպիկական հերոսների մասին ինչ-որ ասքեր չեն։ Դրանք գուցե առաջին հայացքից փոքրինչ անսովոր պատմություններ են ամենասովորական հայ մարդու մասին, այն սովորական հայի մասին, ով պարզապես շատ անսովոր սիրով է սիրում իր երկիրը։ 30 տարիա մենք պայքարում ենք մեր հողու ջրի, մեր հայրենիքի համար, ու մինչև վերջ պատրաստ ենք պայքարելու, ինչքան որ կարիքը լինի։ Դժվար է ասել, ով է հաղթել, ով է պարտվել, որովհետև մեր կռիվը դեռ չի վերջացել, մենք լիքը անելու բան ունենք։ Արդեն հրաժեշտ ենք տալիս, իսկ աղավնին դեռ տանիքին է։ Պատերազմի օրերին է այստեղ գետնատնակի տանիքի տակ հաստատվել, եկել է բույն հյուսել ու մնացել։ Տղաները հավատում են, նախախնամություն է, խաղաղություն անպայման լինելու է, և լինելու է միայն արդար հաղթանակով։ Նաիրա Համբարձումյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս և մաղթում խաղաղ գիշեր։